Կիսուր մայրիկները առանց գիտակցելու երբեմն քանդում են իրանց տղաների տունը։ Բայց իրանց որ հարցնես, կասի՝ «Ոչ, ոչ, իմ տղայի համար, ես ամենալավն եմ ուզում, ամենալավն եմ ցանկանում»։ Բայց ենթագիտակցաբար իրանք ամեն ինչ անում են, որպեսզի այդ տունը քանդվի։ Դուք գնում եք, քայլում եք, ման եք գալիս, թռնում եք, հանգստանում եք իրար հետ, իսկ ես տեղ նստած խեղճու կրակս տելևիզոր եմ նայում։ Դուք իրար սիրում եք, իրար ուրախացնում եք, իսկ ես ստեղ տխուր նստած։ Ենթագիտակցաբար մամաները քանդում են իրանց տղաների տները։ Մեղք ա այդ հարսը, որ այդտեղ ա եկել։ Ավելի վատ, եթե այդ տունը հենց իրա սկիսուրի տունն ա։ Ավելի վատ, եթե սկիսուրը իր ամուսնու հետ յոլա չի գնում։ Ավելի վատ, եթե իրա սկիսուրը աշխատանք չունի և այդ տղային ամենակ մեծացրել ուրիշ ոչ մի բան չունի։ Մեղք ա այդ կինը, այդ հարսը, ով այդ ընտանիք ա եկել։ Ես իրան չեմ նախանձում։ Հիմնականում այսպիսի ընտանիքները քանդվում են։ Աղջիկներ, մտածեք, ինչ եք անում, ձեր տղաների տունը դուք եք քանդում։ Չպետք ա այդպես լինի։